Չնայած այդ մայրերին նվիրված բանաստեղծություններ պարբերաբար կարելի է հանդիպել մեր պոեզիայում, սակայն այն որպես երևույթ եւ վելուծելի հատույթ կարելի ասել ձևավորվեց 20-րդ դարասկզբի հայ բանաստեղծության մեջ, հատկապես Վահան Տերյանի, Ավետիք Իսահակյանի, հետագայում նաեւ Եղիշե Չարենցի ստեղծագործությունների օրինակով։ Կային դրա համար առանձնահատուկ դրդապատճառներ, թե խնդիրը միայն հեղինակների կենսագրության հանգամանքներով պետք է պայմանավորել։ Ահա այս հարցադրումների հենքով այսօր գրականագետ Հայկ Համբարձումյանի հետ զուգահեռ կընթերցենք 20-րդ դարասկզբի հայ մայրերգությունը։ Ողջույն, Հայկ։ Բարև Արքմենիկ, շնորհավոր Ավետ Մանտոն, որովհետև Ավետ Մանտոնը այն լավ առիթն է, որ հնարավորություն է տալիս մեզ խոսելու գրականության մեջ մայրության, մայրերի թեմայի մասին, մայրերգության, ինչպես ընդունված է ասել եւ հիշելու մեր սիրելի բանաստեղծների շատ սիրելի զգայացումս եւ առինքնող գործերը, իհարկե մայրություն, երբ ասում ենք առաջին հերթին հիշում ենք Հովհաննես Շիրազի «Հուշարձան մայրիկիսը», գուցե շատեր այլ բանաստեղծություններ էլ կարող է հիշեն, «Հուշարձան մայրիկիսը» այսօր չենք անդրադառնա, թեև կրկին շատ սիրված շարքի մի օր անպայման կզրուցենք, բայց իսկապես դարասկզբին մի տեսակ հետաքրքիր ֆենոմենալ երևույթ է, եւ հատկապես եթե ուսումնասիրենք օրինակ նույն Ավետիք Իսահակյանի ստեղծագործությունը, ինչու, որովհետև վերջի շրջանում ուսումնասիրում է եւ կենսագրությունը եւ ստեղծագործությունը, եւ տեսա թե որքան կարեւոր նշանակություն ունի վարպետի համար նրա մայրը։ Շատ, ես ուզում եի Ալմաստը, Ապլան եւ այդ դուրս հայական հարաբերությունները, բայց կրկին այի նոր մտածեցի, դու ձևակերպեցիր հարցը շատ ուշագրավ, արդյոք սա միայն կենսագրությամբ է պայմանավորված, որ Իսահակյանի դեպքում հատկապես կարծես թե այդպես է, որովհետև կյանքի մեծ մասը անցկացրել է արտասահմանում, հատկապես այն շրջանում, երբ որ մայրը կար, դրանից առաջ սովորում էր Էջմիածնում, այո, այսինքն Գյումրիից, Ալեքսանդրապոլից հեռու էր, Գևորգյան Ճեմարանում էր սովորում, հետո արդեն արտասահմանում է լինում եւ դրան բանտարկվում է եւ իր ամենահայտնի բանաստեղծություններից մեկը մորը նվիրված, նրա խոսքով բնաբար ունենալով կռունկները կռ-կռ գնացին, հիմա կընթերցենք անպայման իհարկե, հենց գրված է այս առիթով 1892 թվականին հիշելու, 7 թվականին, եթե չեմ սխալվում։ Ես ուզում եմ ավելի շատ խոանալ հարցի ոչ կենսագրական հատույթի մեջ, որտեվ երբ որ հարցը խորությամբ փոքրինչ ուսումնասիրում ենք, շատ ուշագրավ բացահայտումներ են լինում։ Տեսստեյության իմ կարծիքով մեր մայրերգությունը սկզբնավորվեց Երևան Շահազիզի բանաստեղծությամբ, հայտնի, այո, Երազ բանաստեղծությամբ, եթե ասեցի մի անուծային իմ ծերացած մորմոտ էր, փայլես նշույլ ուրախությամբ, բայց ափսոս որ Երազ էր, եւ ինչ ենք մենք այդտեղ միանգամից տեսնում հատկանշական մի բան, այն որ Սմբատ Շահազիզն ինքն էլ, հա, ծնված լինելով Հայաստանում, շատ վաղ տարիքից հեռացել է, տեղափոխվել է Ռուսաստան, կրթություն է ստացել, մնացել է աշխատելու եւ այլն եւ այլն, եւ ըստ ամենայնի այլևս չի տեսել իր մորը։ Երբ որ 20-րդ դարասկզբի մեր մայրերգության հայաց ծաղկումը ուսումնասիրում ենք այդ կենսագրական հատույթով, տեսնում ենք, որ նմանատիպ պատմություն ու պատմեցիր կա Ավետիք Իսահակյանի պարագայում, ըստ ամենայնի նա չտեսավ իր մորը, հա, երկար տարիներ, այդպես ընդփիչումները շատ երկար, եւ դա բնականաբար դեր է խաղացել, երբ որ գալիս ենք Վահան Տերյանի օրինակին, նույնիսկ շատ ցնցող հուշ կա նրա հետ կապված, երբ որ նա սայլի վրա նստած արդեն պետք է հեռանա Գանձայից եւ գնա սովորելու, ինքը ստեյության վերջին անգամ է տեսնում իր մորը, որը վազում էր այդ սայլի հետևից անդադար, բոլորը կանգնում են, բայց այո, բայց մայրը շարունակում է գնալ, եւ ըստ ամենայնի ճակատագրական ներդրումն է Ստերյանի վրա, այո, նույնը կարող ենք ասել նաև Չարենցի պարագայում, թեպետ այստեղ գործում ենք բնավորությունների տարբերության հետ այն ամենայնի, որ նաև Տերյանը շատ ավելի քնարական, շատ ավելի զուտ, Չարենցը շատ ավելի հախուռն, եւ երբեմն կարելի է տպավորություն ստանալ, թե մոր հոր հետ կապված մանրամասները, մանավանդ եթե հիշենք Չարենցն ամայում ինչպես է խոսում մոր մասին, հա, մոր մասին ավելի նույն է, բայց մոր մասին, որտեղ ասում է, որտեղպես մայրը, հայրը շատ խիստ էր աբգարաղան, եւ մայրը կարծես թե հավասարակշռում էր խստությունը, բայց իսկապես այդ նրբությունը չեն կարող զգալ, թեև այն հայտնի գազելը կա, որը իհարկե ամենայն հավանականությամբ Տերյանի մեծ ազդեցությամբ է ստեղծվել։ Դե դրա մասին էլ դեռ խոսենք, սա սրանք արդեն բերում են եզրահանգման, ասած այն է, սրանք բերում են այն եզրահանգման, որ առաջին հայացքից էլի շեշտում եմ, որ 20-րդ դարասկզբի մեր մայրերգության հայաց ծաղկումը սկզնավորումը կապված է լոկ առաջին հայացքից անձնական կենսագրության համանման փաստերի դրդմամբ, հա, երեքն էլ
եթե գումարենք նաև Սմբաչի Ազիզին, ահա ունենում են այդ մեծ կարոտը, հեռացում է եւ ավելի շատ սա մեղքի զգացումից ծնված պոեզիա է։ Կարոտն էլ կա, բայց իմ տպավորությամբ, երբ որ բանաստեղծությունները կարդում ենք, նախ եւ առաջ այդ մեղքի զգացումից ծնված պոեզիա է։ Սա ինչու եմ շեշտում, ուղղակի հանգստություն գտնելու, հիշում եմ դեմքը քոչեր, մայրի մանուշու անունը։ Դե, եթե այդպես վերադառնանք, այդպես։ Մանկություն վերադարձի 20 թվականն է գրել, եթե չեմ չարենցը մորս համար գազելը եւ իհարկե կամ ինչ որ որոշակի ոչավորման կրկին, ինչ որ Տուրք Տերյանի հիշատակին ամենայն հավանականությամբ, թե կարող ասել ինչ այդպես կոնկրետ դրդապատճառով, բայց ամեն դեպքում չափազանց նույն բանաստեղծություն, որը վերականգնում է ու Չարենցի այդ թոհու բոհի մեջ 20 թվական, եթե պատկերացնենք, մեկ էլ մի հանգստություն, հանգրվան, որտեղ ուզում ես անընդհատ վերադառնալ, ինչպես։ Բայց նաև իհարկե տարբեր միտում է կա, դա Տերյանի եւ Չարենցի դեպքում։ Դա առաջին հայացքից է։ Իսկական դեպքում բոլորովին այլ է, ինձ թվում է։ Չեմ կարծում այլ է, որտեվ այնուամենայնիվ այդ առաջին հայացքի հատույթ հետը բացառենք, կարելի փոքր ավելի խորնենք, մենք այնուամենայնիվ ունենք գրականության զարգացման երկու հատված ու հատույթ, հա, 20-րդ դարաշրջանը։ Մենք տեսնում ենք այդտեղ այդու հանդերձ։ Օրինակ Չարենց նամերում տեսնում ենք հինա դրած մազեր, Շիրազի հետ է դա ասոցացվում, Իրանի հետ է ասոցացվում եւ այլն, բայց այդու հանդերձ մայրը ավելի էսպես խորհրդանշական պասիվ կերպարի մեջ է, թե մենք արտաքին մանրամասներով տեսնում ենք, որ խելացի կիներ, նրբազգաց կիներ, գեղեցիկ արտաքին ուներ, որտեղ է տեսնում։ Դրան գամ, աստիճանաբար ուզում եմ դրան գամ եւ դրան բանաստեղծությունների քնարական հերոսները նկարագրում են մայրերին, թե այդուանդերս մեն նկարագրում են իրենց ապրումները մայրերի նկատմամբ։ Երկրորդը եւ այստեղ է, որ երևույթը բարձանում է սոցկենսագրական մանրամասներից։ Մենք ունենք գրականության զարգացման երկու հատույթ, արևելահա եւ արևմտահ, հա, եւ չգիտեմ, մի բան ասեմ, գուցե որի վրա ուշադրություն չէ դարձել երբևիցե, օրինակ կհիշես արևմտահայ բանաստեղծության մեջ հենց մորը նվիրված հատուկ բանաստեղծություն, որը կարող է տեղավորել մայրերգության այսպես տարազի տակ։ Շատ դժվար կհիշես։ Միսակ Մեծարենցի եւ մոր հարաբերությունները։ Կհիշես հարաբերությունը։ Նվիրած մատանու պատմությունը, այո, այո, բայց բանաստեղծություն դժվարությամբ թերևս։ Այդպես ես իսկա թե չէ, գուցե կա։ Մի ֆենոմենալ բանկ է, ես շատ եմ մտածել այդ հարցի պատասխանի մասին, դրա համար ինձ էս խնդրադրությունը շատ ավելի գիտական երևույթ է թվում, քան կենսագրական, տես Հակոբ Մնդուրին հետագայում հրաշք պատմված գրեց, Սիլա էր կոչվում, այն մասին էր, որ երբ որ բացվում էր գարունը, բոլոր հայրերը հեռանում էին տնից, մեկնում էին արտագնա աշխատանքի, եւ աշնանը կամ ձմռանը մոտ վերադառնում էին եւ ամբողջ ընթացքում փաստորեն զավակները իրենց մայրերի հետ էին անցկացնում։ Արևելահայ իրականության մեջ մի փոքր այլ է, որտեղ հայրերը, գոնե մեր իմացած ճանաչած հայտնի բանաստեղծների հայրերը միշտ նրանց կողքին են եղել այդ շրջանում, սկզնական տնից չեն բացակայել, ընդհակառակը երեխաներն են բացակայել տնից։ Սա շատ հետաքրքիր ֆենոմեն է եւ սա էլ բերել է, որպեսզի որ արևմտահայ պոեզիայի գրեթե չկան մայրերին նվիրված հատուկ բանաստեղծություններ եւ սա արևելահայ պոեզիային այսպես չափազանց բնորոշ բանաստեղծություն է, բայց այստեղ ես ուզում եմ հարցը նաև ավելի խորքային դիտարկենք, որտեղ եւ Իսահակյանի մայրերգությունը սկզնավորման մեջ, եթե նայենք, եւ հատկապես Տերյանինը, որը ֆենոմենալ է ինձ համար, կտեսնենք, որ սա սոսկ մայրերգություն չէ, որովհետեւ եթե օրինակ Իսահակյանի բանաստեղծությունը հիշենք, մայրիկիս վերնագրով սկսում է իսկի տողով, հայրենիք ես հեռացել եմ, քեշ մանդուկ եմ տուն չունեմ։ Այս հայրենիքի եւ մոր կերպարների նույնականացում կա։ Այո, այո։ Հայրենիքի մոր, բայց նաեւ մեր էլի քաղաքագիտության մեջ ընդունված բառով բանդխտության բանաստեղծության հղում, որն էլ ինչ որ առումով շատ ուղղակիորեն կոնկրետ Իսահակյանի դեպքում կապված է երևի թե աշուղական, բանայուսական ինչ որ բաների հետ, որովհետև այս բանդխտության թեման էլ գիտենք, դեռևս միջնադարից սկսած, հայրեններից եւ այլն, բավական տարածված է մեզանում եւ հատկապես Իսահակյանի ստեղծագործության մեջ, քո նշած բանաստեղծության մեջ, այլ գործեր էլ կան իհարկե, որտեղ այս աշուղական մասը այդքան չէ, դրանք անդրադառնանք, բայց կոնկրետ այստեղ եւ առաջին գործում կռունկները կր հեռացան եւ այլն, այս բանայուսական խորքը բավական եւ այ բառը, բանը, խոսքը տեսանելի են։ Տես աղքեւ տեսքին, Անուշ լեզվին կարոցել եմ, Մայրիկ ջան, այ իմ հարցի պատասխանը, որ Անուշ խոսքը, տեսքը Անուշ լեզուն կա, երնեք երազ լինեմ թռնի մոտը, Մայրիկ ջան, ցայլ Շահազիզն է։
Երբ քունդ գա, լուր գիշերով հոգիդ գրկեմ, համբուր տամ, սրտիդ կպնեմ, վառ կարոտով լամ ու խնդամ, մայրիկ ջան։ Դες եթե հիմա ասոցիացիաներով մոտենանք, նույնը կարող է փոխարինել։ Հիմա Գան Կիսահակյան դեպքում մայրիկ բառը փոխարինենք հայրենիքով, հավատա շատ բան չի փոխվի բանաստեղության մեջ։ Սա մեկ, մյուս ֆենոմենալ բանը որ կա այդ բանաստեղության մեջ Իսահակյանի մոտ եւ հետո արդեն Տերյանի ու Չարենցի մոտ, դες յուրաքանչյուրը ունի մոր հանդեպ հիշողության իր թիրախները կետերը, հա, մենք տեսանք տեսքը Անուշ Լեզուն, Իսահակյանի մոտ, Վահան Տերյանի մոտ, եթե ուշադիր նկատել ես, հատկապես ուշադրություն են գրավում մոր մատները, մոր ձեռքերը, բայց ի՞նչն է այստեղ շատ հետաքրքիր, որ հետագայում իր զարգացումն է ստանում Պարուր Սևակի ստեղծագործության մեջ, որ ձեռքերը հինավուրցում, որ ձեռքերը, բայց հիմա քեզնից ոգեշնչվելով մի բան ստեղծում, կարդամ Տերյանից իմ ընթերցած կոնցերտած մարտերը, լավ քեզիտ, ինչու՞ չէ, կարծես թե դարձել եմ ես տուն բոլորն առաջվան մեկ կրկին, նորից դու հինտեղ ես նստում, շարժում ես իլիկը մեր հին մանում ու հեքիաթ ես ասում, մանում ես անվերջ ու արագ, սիրում եմ պարսկա քո լեզուն, ձեռներդ մաշված ու բարակ, նայում եմ ինչեւ որ անզոր գլուխը ծնկիտ է թեքվում, նորից ես մանուկ եմ այսօր, արևը դրախտը նորից իմ հոգում, արևը հանգչում է հեռվում, գետից բարձանում եմ շուշ, հեքիաթը տանվերջ օրորում, իլիկը խոսում է Անուշ։ Դες մենք ինչու ենք հիմա այս հայրենիք եւ մայր կապը շատ շեշտում, որտեղ մենք այլ դեպքերում, այլ պարագաներում, երբ որ կարդանք բանաստեղծություն, անթա սիմվոլներ կփնտրենք, հա, Տերյանի ցանկացած բանաստեղծության մեջ կունենք սիմվոլներ կփնտրենք, ինչ որ սրատակ ուրիշ բան կտեսնենք, մյուս մեջ ուրիշ ենթատեքստ տեսնենք, եւ ես ուզում եմ, որ հենց այստեղ տեսնենք, ես ուզում եմ, որ հենց այստեղ տեսնենք, եւ բայց այստեղ հայրենիքն է մայրը, թե այդուհանդերձ մանկությունը, ի վերջո գաղափարական այդ գագաթնակետը դրախտում հայտնվելն է, մանկության այդ աշխարհում դրախտը ավելի շատ ին տպավորությամբ, նաև հեքիաթի հիշատակությունը ավելի, այսպես ասած, մանկանոց, մանկության տարածքներ է տանում, դա կա բնականաբար, բայց մենք հարի էս էլ հաշվի առնենք, որ կոնկրետ այս դեպքում գործ ունենք բանաստեղծական հսկաների հետ, եւ կոնկրետ առավել եւս Վահան Տերյանի դեպքում գործ ունենք գաղափարապես եւ պոետիկայի առումով բանաստեղծական հսկայի հետ, եւ արտարտվող թեմաները բնավ պատահական չեն, եւ եթե հաշվի առնենք նաեւ այն ժամանակահատվածը, որում գրվեցին այդ բանաստեղծությունը, դա էլ խոսում փաստ է, հա, օրինակ Տերյանի առաջին գրքում Մթնշաղ Անուշներում չկան այդպիսի բանաստեղծություններ, Տերյանը մորը անադարձավ շատ ավելի ուշ շրջանում, ճիշտ է, ինքը շատ քիչ ապրեց, բայց կարելի ասել ավելի ուշ շրջանում, երբ որ ահա այդ քնշած երևույթները մանկության կարոջ, գիտեմ, մոր կարոտը եւ այլն համաբանվեց նաեւ, զուգադրվեց նաեւ մեր երկրի, մեր ժողովրդի կյանքի շատ բախտորոշ իրադարձությունների հետ, այդ ահագնացող տագնապներ, շատ իսկապես ողբերգական վիճակ եւ Տերյանի վերաբերմունքը շատ լավ դես այդ արդյոք, եւ մի բան ստեղծում էլ կարդամ շատ փոքր Տերյանից, որը իմ ասացի հավաստումն է, ասում է, այստեղ է լացելի մայրը, մորմոքն իր եւ իր օրորը, այստեղ այնպես անծայր է թախիցը եւ այնպես խոր է, մեր տունը համրու դատարկ է, մեր տունը որբ ու ավեր է, բարակ զանգակի զարկը լալիս է երկրիս ցավերը, ահա սա երբ որ արդեն վերածում են գաղափարաբանական այսպես դիտակետի Տերյանի այդ շրջանի բանաստեղծության համապատկերում, մենք տեսնում ենք նաեւ ինչու է հենց այս շրջանում մայրերգությունը սկզբնավորվում մեր գրականության մեջ, որովհետև տես քո սկզբնական խոսքում փոքրիշ թեթև վերաբերմունք կար Չարենցի բանաստեղծության նկատմամբ, մորս համար գազելի, բայց դա էլ շատ խոր բանաստեղծություն է, եւ յուրովի արտացոլում է նաեւ այն հասարակական, քաղաքական, պատմական իրադարձությունները, որ այդ շրջանում կատարվել են մեր երկրի եւ մեր ժողովրդի հետ, որտեղ այնտեղ շատ նուրբ ակնարկներ կան նաեւ դրա մասին, ասում է ում գրկում է հեկեկում քո որդին, մայրի Մանուշ ու հանգին, հա, այդ կրկին, երբ որ էլի դիմենք սիմվոլիկաներին, դիմենք այդ կապերին, մայր, հայրենիք եւ այլն, մենք կտեսնենք, որ 20-րդ դարասկզբին մեր մայրերգությունը ոչ միայն ձևավորվեց, այլ նաեւ ձևավորվեց որոշակի գաղափարական կոնկրետ հենքի վրա, որի ազդեցությունները, հատկանշական կողմերը մենք շարունակության մեջ հետագա տեսնում ենք, և պատահական չէ, դու Շիրազին սկզբում հիշեցիր, որ Շիրազն էլ խոսելով մոր մասին, ամենատարբեր բանաստեղծությունները ձոնելով, նաև
կապում է հայրենիքի հետ, չէ՞, հետագայում Համոսահյանի մի շատ տպավորիչ բանաստեղծությունը կա, չէ՞, էլի մորը նվիրված հայրենիքի զուգահեռի մեջ դու իմներ ինչպես Հայաստանը եւ այլն, կարծեմ այս տեսակ տողեր կան Համոսահյանի բանաստեղծության դիրքավորումից, թե տեսանք, որ դեր խաղացել է, բայց դա ի պատիվ մեր բանաստեղծերին նաև գաղափարական նստվածք է տվել։ Երկե, անձնականը տեսանք, որ անպայմանորեն կա, և նաև տեսանք իրական պատմական այդ շերտը, գուցե ուրեմն առիթը այս բանաստեղծություններ միավորելու նաև անձնականը, բայց նաև չեն կարող բացառել տարածքի մինչ այդ սիմվոլիստական ռուսական սիմվոլիստական պոեզիայի ազդեցությունը, ինչու, որովհետև բլոկի, Ախմատովայի եւ այլ ուրեմն այս շրջանի նախորդող նաեւ շրջանի հեղինակների մոտ էլի կարելի է գտնել այս տրամադրությունները եւ թեմաները, եւ պատական չէ, որ Իսահակյանը մի էլի շատ գեղեցիկ բանաստեղծություն ունի, որ Ալեքսանդր Բլոկն է ռուսերեն թարգմանել եւ ռուսալեզու ընթերցողների շրջանակում այս բանաստեղծությունը տարածվել է, ես հիմա դա էլ կկարդամ, ուրեմն սա էլ գրվել է 1911 թվականին, երբ որ Իսահակյանը Թուրքիայում էր պոլիսում։ Կտեսնեմ, ահա լուր երեկոյին, բարակ ծուխկելնի իմ հոր օջախեն, և ուրիներս մարմանդ կորորվին, ծղրիդը կերքե անտես խորշերեն, մեղ ճրակի տակ նստել է տխուր, ծերունի մայրս մանկիկս գրկին, մուշմուշ քնել է մանկիկս անդոր, և աղոտ կանե մայրիկս լրին, ամենեն առաջ թող ինքը հասնի, ամեն հիվանդի հեռու ճամփորդի, ամենեն հետո թող ինքը հասնի, քեզ իմ խեղճ որդի, իմ պանդուխտ որդի, անուշ ծուխկելնի իմ հորոջախեն, մայրս կաղոթե մանկիկս գրկին, ծղրիդը կերքե անտես խորշերեն, և ուրիներս մարմանդ կորորվեն, անչափ գեղեցիկ, անչափ գեղեցիկ ուրիշ բանաստեղծություն և ուրիշ մի տոնայնություն բերող, բայց գալիս է հաստատելու բարեխոս աղոթող մոր կերպարը պանդուխտ որդու համար, բայց կա մայր հայրենիքի կերպարը, չէ՞, մայր եկավ գալիս է հաստատելու, տես ըստ էության այդպիսի մի բանաստեղծություն ստիրային հատույթում ունի Իսահակյան Արազի ափին ոստանած լինի, հա Սալգյուր տնկեն վարդերու լալա եւ այլն, Շուշանի կեդ է իր քեֆերի մեջ, բայց այստեղ մենք ըստ էության գործում ենք նահայ իմաստած գաղափարաբանական էլի հատույթի հետ, սա ըստ էության ոչ միայն մորը նվիրված մոր կարոտից ծնված բանաստեղծություն է, այլ նախ եւ առաջ իմ ըմբռնամբ տեսիլ մեր հայրենիքի ապագայի ներկայի հետ կապված այն խաղաղության, ներդաշնակության տեսիլ։ Այդ գրքում արդեն ինքը քչալ մանկիկն է, այ շատ հետաքրքիր է։ Այդ որում այստեղ էլ մի բան կա, 11 թվականին է գրվել Վիգենը Իսահակյանի որդին, 1910 թվականին է ծնվել, այսինքն երևի 1 տարեկան էր, եւ դժվար թե որը իրական ինչ-որ բան։ Չէ, դժվար թե, որտեվ այդ շրջանում իրենք արտասահմանում էին։ Ես էլի վերադառնալով այդ հատույթին գաղափարաբանական այնուամենայնիվ կներեց, որ շատ եմ ավելի կարևորում, կհիշենք ավելի 90-ականներին գրած Իսահակյանի բանաստեղծություններ, մայրը որպես հենք, մայրը որպես ապավեն, մայրը որպես միակ զրուցակիչ, գիտեմ, հույս, եւ պատահական չի, որ իր ամենահորրետեսական շրջանում գրված բանաստեղծություններից մեկում, երբ որ այդ մյուս գործերում տեսնում ենք ինչքան խոր նիհիլիզմի մեջ է, հա, Իսահակյանը, էլի որպես փրկության դուռ և դիմումնատեղ մնում է մայրը, հա, մայրիկ իվանդեմ սիրտս քրքրված տողով սկսվող ցնցող, շատ ցնցող բանաստեղծությունն է, որտեղ ահա այդ տիեզերական բոլոր չափումների մեջ, անչափելի չափումների մեջ մայրը մնում է որպես կենտրոն, թիրախ եւ հանգստության օրը։ Բարեխոս, աղոթող, այսինքն այն ինչ որ անպայման շեշտենք, ոչ միայն այդ պանդխտության հայերենիքի թեման, այլ գնալով ինքը որոշակիորեն փոփոխվում է, բայց միշտ պահպանում է այս անձնական շատ նուրբ գիծը, որն էլ ի վերջո թերևս այս ստեղծագործությունների ներշուշման աղբյուրն է հեղինակների, այսինքն անձնական եւ նույնիսկ իրական ինչ որ փաստեր դու կարող ես տեսնել այստեղ, այսինքն այս աղոթքի պատկերներ, օրինակ ապլայի հետ կապված կա, ուրեմն պատերազմի ժամանակ թե ինչպես նա երեխաներին հավաքում է Գյումրիի Սուրբ Յոթվերգ եկեղեցում եւ սկսում են աղոթել փրկության համար, եւ հետո էլ, այսինքն մյուսների դեպքում էլ անպայմանորեն կա, օրինակ Վանտերյանի մայրը, յուղաբերը, նույնպես քահանայի աղջիկ եւ թորեր եւ եկեղեցում ծառայություններ անում, օրինակ ամենից քիչ տվյալներ ցավոք ունենք Չարենցի մոր մասին, բայց այս մի քանի վկայություններն են ուղղակի, դեպի դուշերում են որոնք դանել, թե որքանով այս քո
խոն նշածի պես մեր դարաշրջմի պոեզիայում այս տրամադրությունները կան եւ այս բանաստեղծություններն էլ չեն հնանում իրապես եւ նույնիսկ կարող են թարգմանության միջոցով հետաքրքիր լինել նույն ռուսալեզուն թերթողին, ինչպես այս գեղեցիկ նուր բանաստեղծության դեպքում կարող են տեսել ամբողջությամբ սիմվոլիկ։ Այո, ես չեմ ճխտում իհարկե կենսագրական այդ փաստերի դերը եւ դրանց իրական լինելու հանգամանքը եւ այլ եւ այլ, ես պարզապես ուզում եմ շեշտել, որ ի պատիվ մեր բանաստեղծության եւ ի պատիվ մեր բանաստեղծների երևույթը իսկապես այսպես ձևակերպվում է, լի գիտականացված, հա, մայրերգությունը որպես պոեզիայի հատույտ թեմատիկ շրջանակ, նրանք անձնական այսպես արձագանքից բացացեցին իսկապես իրավ բանաստեղծության աստիճանի, որքան էլ փնտրենք ու ավելի ու ավելի շատ կենսագրական հենքեր տեսնենք այդ բանաստեղծների մեջ, իմ ասածն է, զարգացումը ստացան մեր մյուս բանաստեղծների Հովհաննես Շիրազի, Պաուլ Սևակի ստեղծագործության մեջ, ընթերցենք մեր բանաստեղծների մայրերի նվիրված ստեղծագործությունները եւ նաեւ այսպես գնահատենք նաեւ մեր մայրերին։